Es he cogido aquí, pues ahora que he pensado, Ջուր չէին լսնում։ Ինչ էին ասում մարդիկ։ Ինչ էին ասում։ Ասում էին նաև Աստված մեղքի պատճառով աշխարհը դատապարտեց ջրհեղեղի։ Ուրախացի, որ դու էլ փրկվել ես ջրհեղեղից, Նոյի սերունդ ես։ Դու փրկվել ես, որովհետև Նոյի սերունդն ես։ Դու ունենց ապրի շարունակությունը, որ քո սերունդն էլ փրկվի։ Այս տոնը վարդի տոն էր կոչվում։ Նարեկացի շատ սիրուն տաղ ունի վարդավարի։ Ասում է գոհար վարդը վարարյա, այսինքն այդ վարդը ոնց որ թանկարժեք մի անկար դրկության կարն է մեր բոլորի համար։ Ուրեմն հետո երբ որ մենք աթեիստ ենք դառել, մենք վեզրոմելով, դույլելով իրար վրա ջուր ենք լցնում, որ մինչև հիմա չի ազգացվում։ Ուրեմն ջուրը ցտնելը շատ սիրուն միած սովորություն է եղել աստվածաշնչյան սովորություն։ Ես այնքան լավ ասեցի, ես հասկացա, չգիտեմ, լավից պատկերացրի, թե չէ։ Ուրեմն վարդավարը հեթանոսական տոն էր, և Գրիգոր Լուսավորիչն ասեց, «Էս գեղեցիկ տոնը ինչի՞ մենք փչացնենք, հեչանենք, թողեց տոնը»։ Շատերը պատմաբանները գրում են, որ ինքը չէր կարող այդ տոնը վերացնել, դες բան չկա, չի կարող։ Ամբողջ երկրի հոգևոր առաջնորդներ, ամբողջ Հայաստանը դարձել է այդ պրտատի հետ 50,000 մարդ էր մեղել։ Ամբողջ Արքունիք, ամբողջ Հայաստանը դարձել եկել և Քրիստոսին էր դարել հսկա հրաշքներով ու սորություններով։ Ես մի բան եմ ուզում մենակ հիշասեմ, երբ որ այս Արածանի գետի ափին մկրտում էր այդ 150,000, չեմ հիշում եք այդպես բան, թե չէ, ուրեմն այս փոքր անոթ ուներ Մերոնի, լցրեց գետի մեջ։ Եվ Աստված բոլորի աչքերը բացեց, բոլորը տեսան Աստծո Սուրբ Հոգին, որ կրակի սյուների նման այսպես գրկում էր մարդկանց և սրանց փրկում։ Այսինքն այդ 150,000-ը հենցնես չեն մկրտվել, սրանք տեսել են Սուրբ Հոգին ոնց է իրանց գրկում, և Սուրբ Հոգին ներում, ողորմում ու բժշկումը նրանց։ Բայց հետաքրքիր մի հատ բան կա, որ այսօր դրա մասին ուզում ենք խոսենք, դա շաբաթ օրվա տոնն է։ Շաբաթ օրը եկեղեցին տոնում է երկու կարևոր տոն։ Մեկը հին ուխտի տապանակի տոնը, մեկը նոր ուխտի տապանակ, որի անունն է ինչ եկեղեցին։ Հեսա կտեսնենք իրար հետ այս կարևոր տոների էության մասին։ Ինչ էր տապանակը։ Տապանակը մոտավորապես 1 մետր լայնությամբ, մի քիչ պակաս երկարությամբ արկղ էր։ Արկղը սարքում էին, ինչից։ Սատիմի փայտից։ Ինչ էր սատիմի փայտը։ Ինչով էր տարբեր աշխարհի մնացած փայտերից։
Սատիմի փայտը վրան ոստ չուներ, որը մեղքի նշանն էր։ Ոստը գիտեք, հիմա այս բաները, որ այս տախտակները քերենք, կտեսնենք, ասենց ոստեր կան, չէ, ճյուղերի տեղերը։ Եվ այդ արկղը, որը տապանակ էր կոչվում, այդ արկղը ներսից ու դրսից պատած էր ոսկով, ոսկի էր, թե մեջը հետ ուրսը։ Սա շատ հետաքրքիր բան էր, սա ցույց էր տալի, որ Հիսուսով փրկված լինելու աստվածային շնորի ողորմությունը այն էր, որ մենք համ գմվել ենք Հիսուսի արյունով, համ ուտում խմում ենք Հիսուսի մարմինն ու արյունը, այսինքն ես դրսից ինձ նայում եք, տեսնում եք, մի հատ պիցա մարդ, բայց Աստված ուրիշ ձևի է նայում։ Աստված, երբ որ դրսից ինձ նայում է, տեսնում է մի հատ մարդ, որը պատված է Հիսուսի արյունով, այս բանը կոչվում է հավատք։ Ինչի այդպես, որովհետև ես գմվեցի, ինձ առավ Հիսուսը, ոչ թե ոսկյով, ոչ թե արծաթով, ոչ թե թանկարժեք քարերով, ապա Հիսուս Քրիստոսի պատվական արյունով։ Եվ այս արյունը իրողություն է, իրականություն է, եւ այս արյունը դրսից ծածկում է, բայց ներսից էլ ոնց որ տապանակը արյունը ներգործում է, որտեղ ես հաղորդություն եմ ստանում, ես ուտում եմ Հիսուսի մարմինը եւ արյունը, այդ բանը գնում է իմ ներսը, եւ իմ կյանքը վերափոխվում է ըստ իմ հավատքի ցուցաբերած չափի։ Սա շատ կարևոր մի հատ նյութ է։ Հիմա այս տապանակը ինչ էր։ Տապանակը այդպես արկղ էր, որ դնում էին սրբություն սրբոցում։ Այս սրբություն սրբոցը սրբությունից բաժանվում էր մի հատ վարագույրով։ Այդ վարագույրի առջևը սրբություններ, որտեղ կային այդ հացի սեղանը, խնկի սեղանը, տարբեր տեսակի ուրեմն այդպես բաներ, աշտանակը, յոթը ճյուղ ունեցող աշտանակը։ Մեր տանը մի հատ նկար կար, չիմացա ուր ենք դրել, ուրեմն այս տաճարի բոլոր մասնիկները առանձին-առանձին հիմա պատրաստված են։ Այդ աշտանակը, որ 7 թղթ ճրակ ուներ, ձեթով էր վառվում, ուղիղ 1 տոննա ոսկի եղել։ Շատ սիրուն էր սարքած։ Ուրեմն տաճարի բոլոր մասերը սարքած է։ Ժոպեների, ժամերի հարցը դրանք հավաքելը։ Ինչ էր իրականում կատարվում այդ տապանակի հետ։ Տարին 1 անգամ քահանայապետը դրսում, երբ որ սպանում էր կարմիր երինջը, որը Քրիստոսի խորհուրդն ուներ, երինջի արյունը լցում էր կոնքի մեջ, որը հայերեն լագյանի վառ այն է, ամանի մեջ էին լցնում, եվ ուրեմն այս երինջը զոհ էին անում, այրում էին, բայց սրա մոխիրը չէին գցում, այս մոխիրը պղծության, մարմնի պղծությունը լվանում էր, օրինակ, երբ որ մեկը պիտի քահանա դառնար, նրա շորերը լվանում էին այդ ջրով, որի մեջ մի քիչ մոխիր էին լցնում, մարմինն էլ լողանում էր լվանալուց, լվացվելուց հետո, մարմինը լվացնում էին ջրով, որի մեջ մի պտղունց, մի քիչ մոխիր էին լցնում, այսինքն, հիմա ես ինչ եմ ասում, հայերեն թարգմանեմ, այսինքն հիմա ոնց կարա մեկը գա ասի, ես քահանա եմ, չէ, պտի մոխիրով լվացվի, ուրեմն հրեա հնագետները հիմա ման են գալի այդ մոխիրը գտնեն, շատ շատ բաներ են գտել, այդ էլ կգտնեն, ես ուրեմն մեկ, հիմա ես քահանան կամ քահանայապետը, այդ ձերքի մեջ այդ մոխիրը, այդ արյունը, աջ ձերքով բռնած խնկամանը, ոսկե խնկամանը, խնկարկում էր, մտնում էր
սրբություն սրբոցը, որտեղ դրածը ուխտի տապանակը։ Վրան քերովբեներ էին այսպես ձեռքերը դրած, այս քերովբեները կափարիչ էր։ Այս կափարիչի անունը բոլորդ անգիր գիտեք, ասեք։ Խավություն։ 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 Այսինքն ծածկով։ Ծածկով։ Հիմա ինչ էր անում։ Այս աջ ձեռքի բութ մատը մցնում էր այդ արյան մեջ և քսում էր այդ կափարիչի չորս կողմը։ Զոպայի մշտիկ ուներ, զոպայի մշտիկը ռուս եկեղեցին ա օգտագործում հիմա, ավելի նման բանը, ավելա փոքր, սենց փոքր ավելա, մցնում էր այդ արյան մեջ և սրսկում էր սեղանը։ Հետո վերցնում էր այդ ոսկե բուրվառը, խունկ էր անում։ Երբ որ խունկը լցվում էր այդ խավության այդ կափարիչի վրա, հին ուխտի տապանակի վրա, հա, ինչ էր անում, Աստված հայտնվում էր։ Աստված հայտնվում էր, ինքը տեսնում էր, իրան օրհնում էր, ինքը դուրս էր գալիս և ժողովրդին էր օրհնում։ Երբ որ քահանայապետը այդ տեղից դուրս էր գալիս, ամբողջ ժողովուրդը երեսնի վայրան գնում էին գետին։ Սրանք հանդիպում էին այդ պահի հետ իրանց նախահայրերի հետ ուխտ անող Աստծուն։ Դրա համար այս բանի հետևանքով մեր եկեղեցին չի հասկանում այն հավատացյալներին, ովքեր եկեղեցի են գնում իրար հետ խոսալու։ Չի հասկանում։ Հասմա դուք եկել եք ըստես, թե Հիսուսը նա։ Դուք չեք հավատում Հիսուսնա, ինչի եք եկել։ Եթե հավատում եք Հիսուսնա, ինչի եք իրար հետ խոսում։ Ուրեմն մենք երկյուղացությամբ և հավատքով պիտի մոտենանք և այդ եկեղեցու մեջ, որը նոր ուխտի տապանակն է Քրիստոսի եկեղեցին, մենք այնտեղ հանդիպենք Աստծո հետ։ Ես չգիտեմ այդ քահանայապետը ոնց էր օրհնում ժողովրդին, բայց օրհնում էր, և ժողովուրդը երեսնի վար գետնի վրա այդ օրհնությունը վերցնում էր որպես իր սեփականությունը։ Սրանք շատ կարևոր բաներ են քրիստոնեական այբուբենի համար։ Նայեք ինչ ասում։ Ասում է Հիսուսն էր նոր ու կենթանի ճանապարհով բարձրացավ երկինք, այդ ուխտի տեղը, որտեղ Աստված էր։ Եվ ասեց ոչ թե առանց արյունի բարձրացավ, հապա իր արյունը տարավ ընդեղ, որպես Աստվածային ողորմության, օրհնության, գթության աղբյուր ամեն քրիստոնյայի համար։ Տերը թող մեզ օրհնի։ Ուրեմն, մի հատ ուրիշ տեսանկյուն էլ նայենք ու առաջ գնանք։ Ուրեմն ես, որ քրիստոնյա եմ դարձել, Պողոս առաքյալն ասում է Համլետ, դու այն երրորդ մասին, երրորդ շենք ապրող երրորդ հարգում էլ այդ Համլետը չես։ Դու հիմա գտնվում ես Քրիստոսի մեջ, Քրիստոսն էլ Աստծո մեջ։ Այսինքն, թարգմանենք այս բանը բոլորիս հասկանալի լեզվով։ Եթե որ մենք մեր ձեռքերը բարձրացնում ենք երկինք և ասում ենք Հայր մեր, Քրիստոսի մեջ ես Աստծո առջև կանգնած մեկն եմ։ Մի պայման կամենալ, մեղքերդ մի պահի, անկեղծ խոստովանի, Հիսուս Քրիստոսի արյունը սրբում է մեզ ամեն մեղքից։ Ուրեմն, երբ որ այսօր այստեղ քանի հոգի ենք, 20 հոգի ենք, 30 հոգի ենք, չգիտեմ, եթե մի քանի հոգի այստեղից կարանանք միաբանվենք և Աստծոն աղոտ քանենք մեր երկրի համար, որովհետև մենք Քրիստոսի մեջ կանգնել ենք Աստծո առջև, Աստծո առջև ենք։ Եվ ինքը պիտի լսի, որովհետև խոստում կա դրա համար,
Եթե Հիսուսի անունով ինչ-որ բան խնդրենք, Աստված պիտի կատարի, ու մեր երկիրը պիտի զարգանա, սկսի վերափոխվել ու զարգանալ, որը այսօրվա տրամաբանությամբ անհնար մի բան է։ Եվ այդ անհնարը Աստված կարող է հնարավոր դարձնել։ Հիշում ենք Նարեկացո աղոթքը ինչ էր ասում. «Քեզ համար չկա անկարելի ու անհնար ոչ մի բան, ամեն ինչ դու կարող ես անել»։ Ուրեմն այս բանը, որ ես պատմում եմ, կոչվում է հավատք։ Հավատքն ինչ է, ես հավատում եմ Աստվածքը, ինչ անեք, դու հավատում ես, դևերն էլ են հավատում։ Նույնիսկ դևերը ավելի ահով ու երկյուրով դողում են Աստծոց, այնց է գրած, չէ՞։ Ուրեմն հավատքը Աստծո կատարած գործերին վստահելն է, որպես ճշմարտության բանալի այդ բաները ընդունելն է, այս կոչվում է հավատք։ Օրինակ, ես աղոթք եմ անում, Տեր Աստված, դու ինձ ողորմի, իմ մեղքերը ների, իմ ընտանիքն էլ ողորմի։ Աստված ողորմում է, ինչ գիտեմ, ես հավատում եմ դրան։ Ուրեմն հին կտակարանի մեջ մի մաղթանք կար, ես ուզում եմ այսօր կարդամ ձեր համար։ Հիշում եք ինչ եղավ, ես Դավիթը հսկա քանակությամբ ոսկի էր հավաքել, որովհետև հզոր թագավոր էր և թշնամիներին աղթում էր, ոսկիները հավաքել էր, բայց ոնց ստացվեց, որ ինքան ոսկի էր հավաքել, պահեստներում տեղ չկար, ինքը սկսեց բաց պահեստում դնել ոսկի, և ինքը Աստծուց գծագրեր ստացավ տաճարը շինելու, հենց ուզեց սարքի, Աստված ասեց ձեռք շտաս, քո տղան Սողոմոնը պիտի սարքի, և ահա Սողոմոնը թագավոր դարձավ և այդ ամեն բանը սարքեց, հետաքրքիր մարդիկ են եղել։ Այդ նավակատիկին կամ տաճարի բացման ժամանակ Սողոմոնի աղոթքը եկեղեցին կարդում է շաբաթ օրը։ Ես էլ մտածեցի իրար հետ կարդանք, շատ հետաքրքիր աղոթքը։ Այս տապանակը ոնց է են տեղափոխում, 4 անկյուններում այսպես կլոր օղակներ կար, երկար ձող կար, որ էլի սատիմի փայտից էր վրան ոսկի քաշած, անց էին կասնում և կահատի որդիները իրենց ուսերի վրա այս տապանակը տանում էին։ Պատկերացրեք ինչ հետաքրքիրը, որ մարդիկ երկրի վրա տեղափոխում էին Աստծուն, Աստծուն բնակավայր։ Բայց այսօր 2017 թիվն է, 2017 տարի առաջ Աստված եկավ բնակվեց Սուրբ Կույսի մեջ, իրան այդպես տախտակներով չէին տանում, ինքը ոնց էր գնում, ով գիտի, ոտքերով էր մանդարը, և ուր ինքը գնում էր, Աստված ընդեղ էր, ինչ հետաքրքիր բանը, և այս բանը եկեղեցին անվանում է սքանչելի, այսինքն անտրամաբանական ճշմարտություն, և սա լուրջ մի կարևոր բան էր։ Ուրեմն 2017-ը թվին 17 տարի առաջ աշխարհի տիեզերքի կենտրոնը Բեթլեհեմում էր,
Եվ մի հատ կույսի արգանդի քորի մեջ սրտի տակ, որի անունը Մարիամ էր, որը պատկերացրա, այդ Մարիամը գնում է, ուր գնում է, Աստված իրա մեջ է, ուր գնում է, այդ Աստվածը բոլորիս մեջ է, բայց Աստվածամոր մեջ նյութականացված էր, այսինքն ռեալականություն էր, իրականություն էր, իրողություն էր իրա մեջ։ Ուրեմն, այստեղ մի փոքր հետևություն անենք։ Հետևաբար, երբ որ ես խնդրում եմ Աստվածամոր բարեխոսությունը, ես խնդրում եմ նաև եկեղեցու բարեխոսությունը, որովհետև Աստվածամոր մեջ բնակվում էր Աստված Քրիստոսը, Քրիստոսի մեջ բնակվում էր Աստվածության լեցունությունը մարդնապես։ Հիմա դու պատկերացրա, ես ու դու Եղիսաբեթն ենք, սա Աստվածամայրը գալիս է, ես խեղճ կնիկը տենում է, ուրիշ բան է կատարվում, իր ամբողջ ներսը տակնու վրա է առնում, այդ մեծ մարդը, որ իր արգանդի մեջը ընգնում երկրպարվում է, ինքն էլ ցունկի է գալի, ինչ ասում, ես չեք պատկերացնի ինչ տարօրինակ բան է, ասում է Եղիսաբեթը, այսպես բան չի կարող լինի, որ իմ տիրոջը մայրը ինձ այցելել է, պատկերացնու եք ինչ ուրը, Աստված Քրիստոսի հետ Աստվածամոր միջոցով այցելում են այս կնոջը։ Սա տիեզերական մի երևույթ էր, եվ այս տիեզերական երևույթը ամեն անգամ հավատքով կրկնվում է, երբ որ մենք անկեղծ սրտով Հիսուսին մեր ներսն ենք ընդունում։ Ուրեմն դուրս է գալի, մենք մեծ մարդիկ ենք, հա՞, տենց է դուրս գալի։ Տենց է դուրս գալի, իմ մեջ բնակվում է Քրիստոսը, ես նրան կերել եմ, նրա մարմինը, նրա արյունը խմել, ուրեմն եթե այս պաշտոնիս համապատասխան ես կարողանամ ընթացք ունենալ, ես ուր գնամ, Քրիստոսը կգնամ։ Նշաններ եմ ուզում ձեզ տամ, որ դուք տենաք այդ բանը ձեր մեջ կատարվում է, թե հեքիաթը, օրինակ, երբ որ մեկը մտնում է եկեղեցի, սկսում ասում, ոնց ես, ինչ ես, տունը ոնց են, աղջիկդ ոնց եղավ, երեխեդ ոնց եղավ, ես չի հավատում, որ Քրիստոսը տեներ է, ի՞նչ է հաղորդությունը, ի՞նչ է պատարակը, նույն ոնց որ այն վերնատանը, նույն բաները կատարվում են եկեղեցում, Քրիստոսը ընդեղ բազմած, մենակ պաշտոնյակը, ինչ որ մի քանի պաշտոնյական, մեկի անունը քահանա, մնացածը սարկավակ, դպիր, մպիր, որ աղոտներ են անում, որ մենք անենք, կարողա շշկրվենք, կամ սխալ անենք, կամ կաթողիկ եկեղեցում բոլոր քրիստոնյաներն են, լսել եք, հա, բոլորն իրար հետ աղոթում են, աղոթագրքով բոլորը արտասանում են, ուրեմն նույնն է, ոնց որ հաղորդության վերնատանը, նույն Քրիստոսն է, չի փոխվել, այդ ծանոթներիցս մեկը մի օր եկավ ասել, այդ տղա դուք ասենք հիմա մի միլիարդ մարդ հաղորդություն է ստանում, այդ բերում են ջուրը, գինին, հացը, մարմին է դառնում, տալիս են, սա հավատում եք, որ Հիսուսի մարմինն ու արյունը, հա, ասեցի, ասես դեզ ոնց կլինի, ասի շատ հասարը, այդ 5000-ին կանանցից ու երեխեքից բացի 5000 հոգու, մի կտոր, չեմ ասում, տեսել եք լավաշ, ասենց հաց է, լավաշ, փոքր հացեր են, բլիթի նման, այո, այդ լավաշը, 5 կտոր լավաշով 5000 կամ 10000 մարդու կերակրես, չէ, 5000-ը կանանց և տղամարդկանցից բացի, և հեչ չենք զարմանում, աշխարում հլը չի եղել մի գիտնական, որ ասի այդ պատմությունը սխալ է, ինչի համար, ոտև երբ որ հետազոտել են, այդ բոլոր մարդիկ, ովքեր հաղորդություն են վերցրել այդտեղ, հաց են կերել, բոլորը կենթանի են եղել, մի քանի հոգի են մահացած եղել, ոնց կարաս դու սուտ գրես, սաղ կացեն, ես ընդեմ եղել, դեզ բան չի եղել, մարդիկ ընդեղ էին եղել, մարդիկ պատմում են, որտեղից այդ հացը,
չգիտեմ որտեղ էս։ Մենք գիտնական չենք։ Հետո Աստծո տնտեսությունը գիտությամբ չի բացահայտվում, բայց հավատքով բացահայտվում է։ Ուղղակի Հիսուսը օրհնեց։ Երբ որ դուք հիմա ձեր տունը նայեք, ձեր տունը չլնող բաներ են ձեր տանը կատարվում։ Խոքրիկ օրհնություններով մեծ-մեծ բաներ եք անում։ Դուք կարողանում եք ապրել, ձեր գոյությունը պահպանել, հարատևել հավատքի մեջ։ Սրանք ի՞նչ են։ Սրանք բոլորը հրաշքներ են։ Եվ այս հրաշքները աստվածային զորության դրսևորումներ են հարկ Տիրոջը։ Հաջորդը, որ ուզում եմ պատմեմ, ուխտի տապանակի մասին, սա շատ միատ դժվար պատմություն է։ Ես երբ որ սայլակի մեջ դրած ուխտի տապանակը տեղափոխում էին, հիշում եք, ես հենց եղավ, որ այս ուխտի տապանակը ծռվեց։ Մի հոգի ուզեց լավություն անի Աստծուն, ձեռը գցեց, որ տապանակը շտկի։ Այո, հենց տեղ ու տեղը չորացավ։ Աստված ասում է, այդ ուխտի տապանակի նեղությունը մի կերեք։ Ես դասավոր եմ։ Ես մի հատ պատմության գիրք կարդացի, այնքան հետաքրքիր գիրք էր, եկեղեցու պատմություն։ Այդ պատմողը մի հատ բան է ասում։ Ասում է, այդ աթեիստները, երբ որ թույլ էին տալի աթեիստ քահանաները պատարակ անեին, մի բան չէին հաշվել, ով գիտի, ինչ չէին հաշվել։ Նրանք մտածում էին, էսի արարողությունն է, Աստված տղա, վերականգնում, ախմախ բաներ է քարոզում, ժողովրդի անհավատ կդարձնի։ Մի բան չէին հաշվել, ինչ, որ այդ բանը, այդ քահանան ձեռնադրություն ունեցող անում էր ծեսո, և այդ ծեսի ձեռնադրության և իր մեռունով օրհնված լինելու միջոցով Աստված այդտեղ ներկա էր լինում և բոլորին օրհնում էր, այս չէին հաշվել։ Իրանք մարդկային հաշիվ էին արել, ասել էին, քահանան մեր մարդն է, անբախ զանբախ կխոսի, ես կանի, են կանի, հա, թողենք, թող պատարակ լինի։ Պատարակի ժամանակ Աստվածային ներկայությունը դուրս էր գալի եկեղեցու մեջից և Աստված օրհնում էր այդ ժողովրդին, Փառք Տիրոջը։ Ասենց եղավ, որ Հայաստանը կարողացավ գոյատևել։ Մի հատ փոքր օրինակ պատմեմ ձեզ։ Ուրեմն այդ ժամանակները, երբ որ հազարավոր, տասնյակ հազարավոր և հարյուր հազարավոր հայեր էին ակսորվում, ադրբեջանցիներ ակսորվում էին, այո, մի քանի հատ։ Երբ որ Հայաստանում սպանում էին 1200 քահանայի, մոլլաների սպանում էին, այո, քանի հատ, մի քանի հոգու։ Ինչ գիտեմ, երբ որ ես գնացի մի հատ ադրբեջանական գյուղ, սովետի վաղթ, քանի հատ քահանակար, մոլլա, որ հայկական գյուղում 4 հատ քահանակար, չկար, այդպես բան չի կարող լինի։ Եվ այս մարդիկ սատանայի գործակալներն էին, ու մեր եկեղեցուն, հայ եկեղեցուն էին ուզում ոչնչացնել։ Հայերի ակսորներն էր 100,000-ով, օրինակ, գնացել եմ մի տեղ, քաղաքա խոսում եմ, բան, մեկը ասեց, լսի ասեց, որդ ակսորել են, ասի որով որս են, որդեր են ակսորել, ասի Ալթայսկի կրայք։ Չէ, ասի, ինչ կա զարմանալու, ասիս մերը ծաղել ընդեն ակսորել, ընդել այդ տասատ Հայաստանի չապա այդ տեղը։ Ուրեմը տեսեք ինչ են արել, Ադրբեջանից ակսորել են Սիբիր, ում, հայերի Վրաստանից ակսորել են Սիբիր, ում, հայերին, Հայաստանից ակսորել են Սիբիր մի քանի հատ ադրբեջանցի և 100,000-ով հայերին։ Սրանք հեքիաթների հավաքածուներ չեն։ Անցյալ օրը Սարես Սրբազանի գիրքն եմ կարդում, մտածեցի, էդի դնենք օրացույցի մեջ, գիտես ինչ ասեմ,
Ասմա այդ բանը, որ մենք եղեռնից հետո կենթանի ենք, մենք այսքան նեղություններից հետո կենթանի ենք, Աստծո հարության, զորության ապացույցն է։ Այո, մենք պետք է մտածենք, մենք պետք է քննենք, մենք պետք է պատկերացնենք, որ եթե այսօր հայ եկեղեցին գոյություն ունի, եթե այսօր հայ եկեղեցին օրեոր զորանում է, եթե այսօր օրեոր եկեղեցիներ են բացվում եւ լիքը ժողովուրդ է հավաքվում, բոլորն ասում են եկող կիրակի մարդ չի լինի, գնում տենում նույնքան են։ Նույնը ասեցին Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասին։ Ուրեմն, չեմ ամ տեղյակ եք, թե չէ, մի պատմություն պատմեմ Լուսավորչի, Սուրբ Գրիգոր Լուսավորչի եկեղեցու մասին ու ավարտեմ։ Ուրեմն, նենց էլ որ մեր երեխեն այդ եկեղեցու դիմացը դպրոց կար, այդ դպրոցում նախադպրոցական պարապմունքներ էին, ես մեր աղջկան տանում էին դեղ դպրոց, երկու ժամ ազատ էի, պի գնայի մանգայի գայի, ես է գնում էի եկեղեցի, ցերեկը գնում եմ եկեղեցի, 400-500 հոգի մարդ, ձեն չկա, մի օր, երկու օր, երեք օր, ամիսներ, ես բանը կրկնվում է, և մի օր եկեղեցում աղմուկ եմ լսում, գնացի ով լինի լավը, մեծը հասակ տղամարդի գորգրում են, չհասկացան, գնացի ձեռքները բը, իդքան ջահելներ կան, 300, 400, 500, լուր նստած աղոթում են, այդ մեծահասակները գորգրում, ինչի համար, դրանց հա դու ասա, որ ըտեղ Հիսուս կա, չի աղոթում, ջահելները, որ աղոթքեին անում, հավատում էին, տեսնում էին, սրանց համար եկեղեցի ոնց որ ժամանցի վայրն էր, Տերը թող մեր ազգին բողոքություն անի։ Ուրեմն ինչ եմ սրանով ուզում ասեմ, որ մեր հավատքը մարդկորեն հնարած ավանդույթ չի, ապա մենք բոլորս փորձարկում ենք այդ հավատքը, մեր վրա փորձարում ենք, օրինակ, ես գնացի աղոթատեղ 1976 թվականի հուլիսի 18-ին, ինձ ասեցի, տղա ջան, բարև եսեք եմ, դեղերը շատ երկար են, մազերս մինչև թիկունքս շատ տենց երկար, ասեցին, գիտես, աղոտ կանել գիտես, հա ասին, ասին, կլնի, որ դու մի հատ աղոտ կանես, մենք էլ աղոտ կանել, հա ասին, կլնի, ծունկի, շատ սրանք տեսան, որ ես կարում եմ ծունկի վրա մնամ, որտև տենց տարբեր կրոններով էի զբաղվում, ընդեր դիտումքի գայր։ Ես դեց աղոտ քարեցի, եղբայրները մեծահասակ աղոտ քարին, ասին, Տեր Աստված, այս տղու մեղքերը ների, ինքը անկեղծ մեղը ասե, մեկ էլ ասեցի, մի բան ուրիշ, ասին, հենց հիմա արի իրը մեջ, այն մեր Աստված, ես տեսա, որ մի բան հետս կատարվում էր, բայց չզգացի, ուտես, լավ է ես գրում, խաղաղություն էր իչ է մեջս, որը գիտությունից գերազանցա։ Եվ գիտեք շարունակությունը, տուն գնալուց որոշեցի, ասի, ես Հիսուսի մասին ոչ մեկ հետ չեմ խոսելու, մինչև իմանամ ինչ խոսեմ, որ ճիշտ խոսեմ։ Եվ որ գնացի, բոլոր ինձ նայում էին, ասում են, ինչ է եղել, ինչ է եղել, ո՞նը չէ եղել, չէ, դու ուրիշ մարդ ես, ինչ էր եղել, իրենք նայում էին աչքերիս, Հիսուսին էին տենում, և տեսնում էին մի հատ ուրիշ մարդը, հիմա ինչքան ես այդ ուխտի մեջ կմնամ, Տերը տա, մինչև մահանալս այդպես հավատարիմ մնամ, որ չգրնի թե դժոխ գնամ, բայց հարցը ուրիշ բան է, որ Աստծո ներկայությունը կա այդտեղ, Աստծո սրբությունը կա եկեղեցու մեջ, որը Քրիստոսի մահվին է։ Այս բանը ես ուզում եմ ավարտեմ, բայց մի բան էլ ուզում եմ տոնի առիթով, այս պայծառակերպության կամ վարդավարի տոնի առիթով, երբ որ դիհաղորդություն վերցնենք, գիտեք, մի հատ այս կիրակիա, ովքեր դրական կամ հարգելի պատճառով չեն կարողանում հաղորդություն վերցնեն, հաջորդ կիրակի պիտի վերցնեն, չէ, տոները ելնում են
կենտրոնական տոները քանիորեն ըլլն 8-ը բոլոր տոները 8-ը ուրեմն մենք չամաչեն ծունգի վրա գան ամեն մեխ աստծուն խոստովանեն հեչ չարժի անընդհատ խոստովանել նույն մեղքերը սատանայի ճրաղացին ջուր պետք չլցնենք որովհետև Հիսուս Քրիստոսի արյունը սրբել է մեզ ամեն մեղքից բաներ է սարե քաջագործություններ կամ հին բաներից մոռացել ես միտը տա գալիս մեղը արյու անցի առաջ մի ծանրացի թող քո անցյալը չղեկավարի քեզ ապա Աստված թող մեր ղեկավարը մեզ օրհնողը ու մեզ կառավարողը ինքը լինի ամեն մի բան էլ ասեմ որ այս քանի օրվա օրհնություն էր Աստված Քրիստոսին ամեն իշխանություն տվեց ուրեմն այս հոդվածը որ կարդում ես կինը թե տղամար չիմացա ասում է որ ի՞նչ է իշխանություն օրինակ ասում է մենք իշխանություն տվեց մեզ Աստծո զավակներ լինել։ Ի՞նչ է իշխանությունը։ Ռուսերեն ի՞նչ են ասում, հիշում եք, բլաստ, հա՞։ Իշխանությունը բուն բնագիրը թարգմանվում է զորություն, որը կարա աճեցնի, շատացնի։ Ուրեմն, երբ որ մենք ասում ենք Հայաստանի իշխանություն, բուն բառը, որ հասկանում ենք, մտածում ենք մարդկանց մի խումբ որոնք պետք աճեցնեն, զարգացնեն, ինենց անեն այս երկիրը, որ մենք մի ամիս առաջ ավելի, մի ամիս հետո ավելի լավ ապրենք։ Իշխանության բուն էությունը դա։ Ուրեմն Աստված Քրիստոսով մեզ իշխանություն է տվել Աստծո զավակներ լինելու։ Այսինքն, հայերեն թարգմանած, այսինքն մենք կարող ենք օրեոր նորոգվել, օրեոր ավելի առատանալ, օրեոր ավելի Աստծո փառքի մեջ առաջ գնալ։ Տերը թող ամենքիս օրհնի։